Այսօր մարտի 20-ն է, 27-ի առաջին դրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Ադրբեջանական մարտական դիրքերից երեք կրակել են Արցախի Հեր-Հեր գյուղի բնակչի ուղությամբ։ Արցախի ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ ժամը 13:50-ի սահմանում Թաղավարդ գյուղի վարչական տարածքում գտնվող Կնյողանց կալ կոչվող տեղամասում տրակտորով գյուղատնտեսական աշխատանքներ կատարելիս մոտակա ադրբեջանական մարտական դիրքերից հրաձգային զենքերով անկանոն կրակոցներ են արձակվել տրակտորի ուղությամբ։ Գյուղատնտեսական աշխատանքը դադարեցվել է։ Տուժածներ չկան։ Դեպքի մասին հաղորդագրությունը փոխանցվել է ռուս խաղաղապահներին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն այսօր աշխատանքային այցով կգտնվի Մոսկվայում։ Նախատեսվում է հանդիպում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպմանը կհաջորդի երկու երկրների արտաքին գործերի նախարարների մամուլի ասուլիսը։ Արտգործնախարարների բանակցությունների նախորդին Ռուսաստանի ԱԳՆ-ն զեկույց է հրապարակել, մանրամասնելով երկրների միջև դաշնակցային հարաբերությունների բնույթը։ Առաջիկա բանակցությունները մենք դիտարկում ենք որպես վստահելի երկխոսություն պահպանելու և դաշնակցային կապերի ողջ շրջանակը ձևավորելու համատեղ աշխատանքի շարունակություն։ Մենք դրանց մեծ նշանակություն ենք տալիս արևմտյան երկրների կողմից մեր պետությունների միջև վեճ առաջացնելու և տարածաշրջանում կառուցվող անվտանգության ճարտարապետությունը խաթարելու անամոթ փորձերի ֆոնին, ասվում է հայտարարությունում։ Պաշտոնական Երևանը հայտարարում է, Ադրբեջանն ամեն ինչ անում է տարածաշրջանում խաղաղությունն անհնար դարձնելու համար։ Ըստ արտգործնախարարության, Ադրբեջանն իր ագրեսիվ խոսույթով և գործելակերպով Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու և Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիայի նախապատրաստություններ է տեսնում։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկումը, միջազգային փաստահավաք առաքելության գործողումը Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ, ինչպես նաև Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների և քաղաքականության հասցեական դատապարտումը։ Միևնույն ժամանակ Հայաստանն արտահայտում է իր վստահությունը խաղաղության օրակարգին, նշվում է հայտարարությունում։ Հայաստանի արտգործնախարարությունն այդ կերպ արձագանքել էր Ադրբեջանի նախագահի Թալիշում առած հայտարարություններին։ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որպեսզի Հայաստանը հանգիստ ապրի 29,000 քառակուսի կիլոմետր տարածքում, պետք է ընդունի իրենց պայմանը, պաշտոնապես ճանաչի Ղարաբաղը Ադրբեջանի մաս, ադրբեջանական պայմանների հիմքով կատարի դելիմիտացիա։ Նրա խոսքով ադրբեջանական տարածքների 30 տարվա օկուպացիայի, պատերազմի, հետպատերազմական իրողությունները պետք է գտնեն և կգտնեն իրենց արտացոլումը խաղաղ բանակցություններում։ Հակառակ դեպքում ոչ մի խաղաղության համաձայնություն չի լինի, հայտարարել էր Ալիևը։ Պաշտոնական Բաքվի նման գործողությունները ոչ այլ ինչ են, քան հայերի Լեռնային Ղարաբաղի բնիկ բնակիչների էթնիկ զտման քաղաքականության դրսևորում։ Հայաստանի ազգային ժողովի և Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 36-րդ նիստին նշել է ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Նրա խոսքով Լաչինի միջանցքի երկայնքով ազատ տեղաշարժը պետք է վերականգնվի առանց հապաղելու։ Ավելի քան 3 ամիս Ադրբեջանը ապօրինի կերպով փակել է Լաչինի միջանցքը։ Ինչպես գիտեք, Լաչինի միջանցքը Լեռնային Ղարաբաղի բնակության կյանքի միակ ճանապարհն է, միակ կապը Հայաստանի և աշխարհի հետ։ Էներգետիկ ենթակառուցվածքների արգելափակման պատճառով Լեռնային Ղարաբաղում բնակվող շուրջ 120,000 հայեր զրկվել են առաջին անհրաժեշտության ապրանքներից և ծառայություններից, այդ թվում կենսական նշանակության դեղամիջոցներից և բժշկական օգնությունից։ Ստեղծված իրավիճակը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 6-րդ կետի կոպտագույն խախտում է։ Միջանցքի երկայնքով ազատ տեղաշարժը պետք է վերականգնվի առանց հապաղելու։ Այսօր առավել քան արդիական է միջազգային հանրության կողմից Ադրբեջանի վրա ճնշումը մեծացնելու անհրաժեշտությունը։ Բարձր գնահատելով ռուս խաղաղապահների առաքելությունը Լեռնային Ղարաբաղում, Հակոբ Արշակյանը շեշտել է, որ հումանիտար աղետը կանխելու համար ակնկալվում են արդյունավետ քայլեր։ Խոսելով Ադրբեջանի բնապահպանական կեղծ օրակարգից, ազգային ժողովի փոխնախագահն ընդգծել է, որ չնայած արդարադատության որոշումներին, Բաքուն չի փոխում իր վարքագիծը։ Փետրվարի 22-ին արդարադատության միջազգային դատարանը որոշում է կայացրել ապաշրջափակել Լաչինի միջանցքը, Ադրբեջանին պարտավորեցնելով ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները ապահովելու մարդկանց և տրանսպորտային միջոցների անխոչընդոտ տեղաշարժը։
Ադրբեջանի անօրինական գործողությունները նպաստում են լարվածության աճին և մեծապես խոչընդոտում տարածաշրջանում խաղաղության, անվտանգության և կայունության հաստատմանը, հավելել է Արշակյանը։ Եզրափակելով ելույթը ազգային ժողովի նախագահի տեղակալը համոզմունք է հայտնել, որ համատեղ ջանքերով հնարավոր է հասնել երկուստեք հուզող խնդիրների լուծմանը։ Խնդիրները մեզ ևս անդրադառնալու են։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն է այդ մասին ասել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը։ Ինչ որ դուք ներկայացնում եք, ինչ որ ասենք բաց հասարակությանը ներկայացնում, ոնց որ հասարակությունը դրան պատրաստ չի։ Ես այսօր դրա մասին եմ մտածում, ինչով է պայմանավորված այդ անկալման այս մոտեցումը, ձևը, հետո ձևը մեկնաբանությունները։ Ես կարծում եմ, որ մենք դեռևս խորհրդային միության հին ստերեոտիպի մեջ ենք, որ ոնց կարող է կառավարությունը կամ իշխանությունը բաց լինի հասարակության հետ։ Այս ժամանակ ամեն ինչ փակ էր, լավագույն դեպքում մենք ենթադրությունների հիման վրա ենք մեր կարծիքները կազմում կամ փորձում հասկանալ, թե երկրում ինչ է կատարվել։ Հիմա այս ոճը, որը ժողովրդավարության արդյունք է, հնարավորություն է տալիս բոլորին ինքներ մասնակից դառնալ պետության մեջ տեղ ունեցող իրադարձությանը, բայց դժվար է մարդու։ Որտեղ երբ որ սկսում եք պետողությամբ մտածել, նաև որոշակի պատասխանատվության տակ եք ընկնում։ Իսկ այսօր ժողովրդավարության ամենամեծ խնդիրը պատասխանատվությունն է աշխարհում։ Շատերը նույնիսկ հրաժարվում են իրանց որոշակի իրավունքներից, պետությանն են նորից ասում, որ դուք սպավեք։ Պետությունն իրանց հնարավորությունը տվում է, ասում է, չէ, լավ, ինչ կա, դուք արեք, մենք չենք կարող։ Եվ ուզում եմ ասել, որ սա միայն Հայաստանի բնորոշ չի, բայց կարծում եմ, այս ոճը նաև հանրությանը տեղեկացնելու այս ձևը ճիշտ է և հուսով եմ, որ շարունակվելու է սա և դրանով նաև մեր երկրի առջև կանգնած ինչ-որ խնդիրներ լավ կամ վատ միջալուծում։ Նաև նույն 2021-26 թվականի կառավարության ծրագրերի հետ կապված ես գտնում, որ մի քիչ ավելի երևի պետք է հրապարակայնացնել, թե ինչ է կատարվել։ Ունակ այսօր նայում եմ ես հարավում կառուցվող հանգույցի հետ, հանգույցը Իրանի հենց սկզբից Մեղրու ագարակի մասում, ինչ շատ տպավորիչ է, թե ինչ է պատրաստվում մեր տեղաներ արդյունքում, ինչ տրանսպորտային հանգույց է։ Սրա կարիքներ կա, որտեվ շատ դեպքերում մենք մտածում ենք, դե որ մենք անում ենք, կարևորը անելն է, բայց մետ կա մարդկանց նաև ներկայացնել։ Նիկոլ Փաշինյանն իր հերթին ընդգծել է հանրության հետ հաղորդակցվելու ռազմավարական որոշումը։ Անկախ ամեն ինչից հանրության հետ հաղորդակցությունն ամենակարևորն է, որովհետև դա ունի ռազմավարական նշանակություն, այդ թվում անվտանգային տեսակետից փաստել է վարչապետը։ Մեր կառավարության և ինձ համար անձամբ շատ կարևոր է շարունակել լինել հաղորդակցության մեջ հանրության հետ և պիտի նաև արձանագրեմ, որ ինչ որ մի ժամանակ ես արձանագրեցի, որ շատ պրոցեսներ կան, որոնց նպատակը հենց այդ հաղորդակցությունը ցույց տալն է, այսինքն այնպես անել, որ կառավարությունը փակվի իր պատյանի մեջ և տվյալ դեպքում կաբինետներում և հանրության հետ հաղորդակցության դուրս չկա, որովհետև և կար պահ, որ ինձ համար էլ հարցեր, թե ինչքանով պետք է հաղորդակցվենք հանրության հետ, որովհետև կառավարությունների մեր ընկալումը այն է, որ մենք հանրությանը պիտի հաղորդենք միայն լավ լուրեր կամ ամեն ինչին նայենք միայն լավ դիտանկյունից, և այդ պրոբլեմը դիլեմման միջալով ուզում եմ ասել, որ նաև երկար ժամանակ հետապնդել է, այդ թվում ինձ, մինչև 2020 թվականի պատերազմը, որովհետև այն իրականությունը, որ 2018 թվականի դրությամբ մենք ունեցել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնած խնդրի համատեքստում, այդ իրականությունը, այդ բովանդակությունը, որը մենք ունեցել ենք, ինքը ընդհանրապես որևէ ընդհանուր հաղորդակցություն չի ունեցել հարային ընկալումների հետ, այն ընկալումների հետ, որոնք մենք ունեցել ենք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի և բովանդակության հետ կապված։ Եվ այո, ըստ էության դա ռազմավարական որոշում է, որ մենք հանրության հետ պետք է հաղորդակցվենք։ Անկախ ամեն ինչից հանրության հետ հաղորդակցությունը ամենակարևորն է, որովհետև դա ունի ռազմավարական նշանակություն, այդ թվում անվտանգային տեսակետից,
Ինչ վերաբերվում է կառավարության ծրագրի կատարման ընթացքին, ընդգծեմ, որ սահմանության համաձայն մենք մինչև մարտի 1-ը ազգային ժողով ենք ներկայացրել ծրագրի իրականացման զեկույցը, ինչպես է իրականանում ծրագիրը. Ես կարծում եմ, որ շատ բովանդակային փաստաթուղթ ենք ստացել, բայց նաև ամեն ինչ չէ, որ հասցրել ենք այնտեղ ներառել, այն իմաստով, որ փորձել ենք փաստաթուղթը համառոտ լինի։ Մարտակերտի շրջանի Կիչան գյուղի համայնքապետն անձնական օրինակով ոգևորել է համագյուղացիներին, որպեսզի նրանք ևս մշակեն հողը։ Արցախի հանրային հեռուստաընկերության ռեպորտաժը։ Մարտակերտի շրջանի Կիչան գյուղում գյուղատնտեսական Երուն շրջան է։ Համայնքի ղեկավար Արտո Հակոբյանն ասում է, որ ուզում են հողը պարապ չթողնել։ Նախորդ տարվա փորձը հիշելով մտահոգություններ ունի։ Եղած 70 հեկտարի միայն կեսը կարողացան աշնանացան անել։ Ադրբեջանցիների կրակոցները թույլ չտվեցին աշխատանքն ավարտին հասցնել։ Մի 33-34 հեկտար մնացալ ադետի, մոտ մի 32 հեկտար սերմ կցալ ներկա մոմենտում։ Ծորենա գերի, 10 հեկտար գերի կցալ մնացածն ծորենա։ Դեսա մի 5 հեկտար էլ խամբար պիտարաներ, այս հանքը վար կաղնեց, դե նախսոսնի պյանը վար կար։ Ունուշ դենի տապիրամ նորիցելի կյարիրով, խամբար ադմենի տրավ, են սլիվ են ջուրու, ասալապիրիմ, կաթիլ այն սարքեն, տրադերդին վար ուժե ջուր չկար, տայլ կտրեց, վերնկացավ, պիրամ նորից կյարիրով։ Նախկինում այստեղ արոտավայր է եղել, ասում է համայնքի ղեկավարը, անմշակ տարածք, որը ժամանակի ընթացքում վերածվել է մացառուտի։ Հսկայական աշխատանք է կատարել, հողը մաքրել է քարերից ու փշերից, 3 հեկտար հողը պատրաստում է գարնանացանի համար։ Հաճար պիտի մանել նետել խոտ նետվարի մի տարի, հաճար նորի ամերն ընձելան ենք, խոտ ուժը մոնյան ուժը պյանան էլ, ամեն տարի ուժը խոտը սկսենք հարել է պյանան էլ, էլ մոշ չպսներ։ Կես հեկտարն էլ կարտոֆիլի մշակությանն է հատկացնելու, որոշել էր փորձել, շարունակվող շրջափակումը ամրացրեց որոշումը։ Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ավականին որոշել է Մարգարագյուղում գտնվող վարչական շենքերից մեկը, հյուրանոցի շենքն ու մոտ 2 հեկտար հողատարածք նվիրատվությամբ հանձնել պետական եկամուտների կոմիտեին։ Թուրքիայի սահմանակից Մարգարա անցման կետի հնարավոր վերագործարկման դեպքում նշված շենք շինություններն ու հողատարածքներն օգտագործվելու են մաքսային հսկողության գործընթաց իրականացնելու համար։ Վճռաբեկ դատարանը վարույթ է ընդունել ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության բողոքը, թե առաջին, թե վերաքննիչ վարչական դատարանը մերժել էին ԱՄԵԿ Plus-ին, որը պահանջում է առոչինչ ճանաչել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի կողմից 2003 թվականին այլ հեռուստաընկերության հաղթող ճանաչելու մասին որոշումները։ Ըստ հայցվորի, հեռուստաընկերությունը կապուղիների մրցույթում պարտվող է ճանաչվել մինչև մրցույթը և եթերազրկվել է խտրականության հիմքով։ Մենք պետք է արմատախիլ անենք այդ մեկ կոռուպցիոներին, որը կարող է հայտնվել կամ ծվարած լինել մեր շարքերում։ Այս մասին դատավորների ժողովին հայտարարել է բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը։ Նրա խոսքով Հայաստանում 10 տարի առաջ աշխատում էր 230 դատավոր, որից 114-ը դուրս է եկել դատական համակարգից, այսինքն գերակշիռ մեծամասնությունը փոխվել է տեղի ունեցել ինքնամաքրում։ Մեկ կաշառակեր դատավորը ավելի է վարկաբեկում դատական համակարգը, քան 200 մարդու իրավունքների պաշտպանները, մի քանի 100 նախարարները, հասարակական գործիչներն ու քաղաքական գործիչները։ Մենք ոչ թե պետք է արմատախիլ անենք այլոց անարդար քննադատությունը, կներեք, ոչ միայն պետք է արմատախիլ անենք, դա էլ պետք է արմատախիլ անենք, բայց նաև պետք է արմատախիլ անենք, թեկուզ այդ մեկ կոռուպցիոներին, կաշառակերին, որ կարող է հայտնվել մեր շարքերում կամ կարող է ծվարած լինել մեր շարքերում։ Եվ այդ պայքարը չի դադարել։ Մենք այսօր չենք ավարտում այդ պայքարը, մենք այսօր շարունակում ենք այդ պայքարը, և ես հատուկ ուզում եմ ընդգծել, որ եթե ժամանակին մեզ մեղադրում էին, ասեցի, կաշառակերության մեջ, այսօր մեզ կարող են առավելագույնը մեղադրել ուշացումների մեջ, ձգձգումների, եզակի ոչ պատշաճ, ոչ գրագետ, ոչ իրավական ակտերի մեջ, որի համար էլ բարձրագույն դատական խորհուրդը այսպես խոշորադիտակի տակ նայում է ամեն բողոք, որը մենք ստանում ենք։ Ես ուզում եմ խոսել արված գործերից և դա անմիջապես շահկապել անելիքների հետ, ինչ ենք մենք պատրաստվում անել։
Arvat gortzerits amena karevore ints hamar, vor naev Luisi Shogher da tektemberian pateti, orezdrakan pateti arag mshakumn untunumner. 15 զինծառայողի կյանք խլած ազատի հրդեհի գործով գլխավոր մեղադրյալ կապիտան Եղիշե Հակոբյանը կալանավորվել է։ Մահացած զինվորների ծնողների փաստաբան Նորիկ Նորիկյանի խոգարձիկով, քանի դեռ բոլոր հանգամանքները բացահայտված չեն, կալանքի որոշումը իրավաչափ է։ Այս գործով 5 մեղադրյալ կա, կալանքի տակ են միայն 3-ը։ Հակոբյանից բացի կոմունալ շահագործման բաժնի պետն ու զորամասի թիկունքի գծով տեղակալը։ Բելգիայում հայ տղամարդը դանակի մի քանի հարվածով սպանել է 28-ամյա դստերը։ Առավոտի տեղեկություններով հայրը Գրիգոր Մարկարյանն է, դուստրը Դանիելան փաստաբան էր։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 386, վաճառում 393 դրամով։ 1 եվրոյի արկը 410, վաճառքը 430 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 5 դրամ 1 լումայով, վաճառում 5 դրամ 40 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Երուսաղեմում անձը չպարզված տղամարդը մտել է Սուրբ Աստվածամայր եկեղեցի և փորձել վնասներ հասցնել։ Նրան վնասազերծել են եկեղեցու հայ աշխատակիցները, իսկ իրավապահները բերման են ենթարկել։ Հայտնի է, որ նա հրեա հավատացյալ է։ Թուրքիայի հարավում տեղի ունեցած հզոր երկրաշարժերի հետևանքով զոհերի թիվը հասել է 49589-ի, այդ թվում նաև 6087 օտարեր գրացի։ Թուրքիայում երկրաշարժերը չեն դադարում։ Կահրաման Մարաշ քաղաքից 56 կիլոմետր հյուսիս արևմուտք 3 ժամը 8:14-ին տեղի ունեցել 4.5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ։ Էպիկենտրոնը գտնվել է Գյոքսում քաղաքի մոտակայքում 10 կիլոմետր խորությամբ։ Թուրքիայում մեկնարկել է նախագահական և խորհրդարանական ընտրությունների քարոզարշավը, այն կտևի մինչև մայիսի 13-ը, երբ կհայտարարվի լրության օր։ Քվեարկությունը տեղի ունենալու մայիսի 14-ին, եթե անհրաժեշտություն առաջանա, նախագահական ընտրությունների երկրորդ փուլը կկայանա մայիսի 28-ին։ Նախագահի թեկնածուները փաստաթղթերը կարող են ներկայացնել մինչև մարտի 23-ը, կուսակցությունները մինչև հաջորդ օրը։ Ընտրությունների անցկացման մասին հրամանագիրը Թուրքիայի գործող նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ստորագրել է մարտի 10-ին։ Դրանք սկզբում նախատեսված էին հունիսի 18-ին։ Սաուդյան Արաբիայի թագավորն Իրանի նախագահին պաշտոնական այցով հրավիրել է Էր-Ռիադ, ցանկություն հայտնելով ամրապնդել երկրների տնտեսական և տարածաշրջանային գործակցությունը։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մարտի 21-ին պլանավորված է իր կալանավորումը ֆինանսական մեքենայությունների վերաբերյալ գործով քննության շրջանակում։ Թրամփը գրել է, թե տեղեկությունը ստացել է Մանհեթենի շրջանային դատախազությունից անլեգալ արտահոսքի շնորհիվ։ Թրամփին ենթադրաբար կասկածում են նախընտրական արշավի ֆինանսավորման կարգը խախտելու մեջ։ Նախագահ Ջո Բայդենն էլ ասել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ակնհայտորեն ռազմական հանցագործություններ է կատարել և միջազգային քրեական դատարանի որոշումը նրան ձերբակալելու օրդեր տրամադրելու վերաբերյալ արդարացված է։ Ռուսաստանի նախագահը կասկածվում է ուկրաինացի երեխաների անօրինական դեպորտացիայի մեջ։ Գերմանիայի արտարադատության նախարար Մարկո Բուշմանը խոստացել է հետևել միջազգային քրեական դատարանի օրդերին և ձերբակալել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին իր երկիր նրա այցի դեպքում։ Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահը հանձնարարել է իրավական գնահատական տալ Գերմանիայի տարածքում Ռուսաստանի քաղաքացու ձերբակալության պահանջը կատարելու մասին Գերմանիայի արտարադատության նախարարի հայտարարություններին։ Ղազախստանի ընտրություններում իշխող ԱՄԱՆԱՏ կուսակցությունը հավաքել է ձայների 53.46%-ը, ընդհանուր առմամբ խորհրդարան է անցնում 7 քաղաքական ուժերից 6-ը։ Exit poll-երի տվյալներով առաջին անգամ խորհրդարան կարող է մտնել ընդդիմադիր ազգային սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 5.31%-ով։
Չնայած դժվարին բանակցություններին Սերբիայի եւ Կոսովոյի միջև համաձայնություն է ձեռք բերվել հարաբերությունների նորմալացման Եվրամիության կողմից պաշտպանվող գործարքի իրականացման ուղիների վերաբերյալ։ Այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելը։ Հյուսիսային Մակեդոնիայում Սերբիայի նախագահի եւ Կոսովոյի վարչապետի հետ մոտ 12 ժամ շարունակված երկկողմ բանակցություններից հետո Բորելը հայտարարել է, որ երկու կողմերի հանձնարարությունների իրագործումը Եվրամիությանը նրանց ինտեգրման նախապայման է։ Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադի ոստիկանությունը նախկին վարչապետ Իմրան Խանին, նրա 17 թիմակիցների եւ բազմաթիվ աջակիցների ահաբեկչության ու մի քանի այլ մեղավորներ է առաջադրել պաշտոնանք վարչապետի հետևորդների եւ անվտանգության ուժերի միջև նախորդին տեղի ունեցած բախումների կապակցությամբ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այցելել է Դոնբասի Մարիուպոլ քաղաք, որը ռուսական զինված ուժերը վերահսկում են անցած տարվա գարնանից։ Պուտինը ժամանել է ուղղաթիռով, ապա ավտոմեքենայով շրջել քաղաքով։ Ներկայացվել է Մարիուպոլի եւ արվարձանների շինարարության ու վերականգնման աշխատանքների ընթացքը։ Խոսք է եղել մասնավորապես նոր բնակելի թաղամասերի, կրթական եւ սոցիալական օբյեկտների շինարարության մասին։ Զեկուցվել է, որ Մարիուպոլը Դոնեցկին կապող ավտոմայրուղու շինարարությունն արդեն ավարտվել է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է հարյուրավոր անհատների, նրանց թվում Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի եւ շահիդ անօթաչու թռչող սարքերի արտադրության նառնչություն ունեցող իրանցիների դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին։ 400-ից ավելի անհատների եւ ընկերությունների մեծ մասը ռուսաստանցի կամ ռուսաստանյան են եւ ընդգրկված են ռազմական արդյունաբերությունում, բայց ահաբեկչությանն օգնող իրանցիները եւ սիրիացիները նույնպես հայտնվել են Սև ցուցակում։ Համաձայն Ուկրաինայի նախագահի հրամանագրի, Ասադի դեմ պատժամիջոցները սահմանվում են 10 տարով։ Ուկրաինայի արևելքում ռուսական հարձակողական գործողությունների տեմպերը դանդաղել են վերջին շաբաթներին, ինչը կարող է վկայել, որ ռուսական զորքերի գարնանային հարձակումը մոտենում է ավարտին, գրում են պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի փորձագետները։ Ռուսաստանը չի կարողացել բավարար ուժեր հավաքել Դոնբասում սպասվող խոշոր հարձակման համար, եւ ռուսական ներկահարձակումը չի կարելի անվանել խոշոր ռազմավարական գործողություն։ Ռուսական զորքերը չեն կարող ավարտել Բախմուտի նույնիսկ տակտիկական գրավումը։ Նրանք նաև զգալի դժվարություններ են ունենում ռազմաճակատի այլ հատվածներում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 165600 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 3553 տանկ, 6876 զրահամեքենա, 2576 հրետանային համակարգ, համազարգային կրակի 508, հակաօդային պաշտպանության 271 համակարգեր, 305 ինքնաթիռ եւ 290 ուղաթիռ։ Եվ մարզական նորություններ, Հայաստանի բռնցքամարտի կանանց թիմի անդամ Անուշ Գրիգորյանը հաղթանակով է մեկնարկել աշխարհի առաջնությունում։ Հնդկաստանի մայրաքաղաք Նյու Դելհիում ընթացող կանանց աշխարհի առաջնության մեկնարկում 50 կիլոգրամ քաշային Անուշ Գրիգորյանը մենամարտել է Կորեան ներկայացնող Չորոնգ Բակի հետ եւ հաղթանակ տարել։
Չեռնոգորիայի Պետրովաց քաղաքում մեկնարկած շախմատի կանանց Եվրոպայի 23-րդ անհատական առաջնության առաջին տուրում Հայաստանի 6 մասնակիցներից հաղթանակ են տարել Լիլիթ Մկրտչյանը, Մարիա Մկրտչյանը և Պոլինա Կոբակը։ Էլինա Դանելյանն ու Սուսան Նագաբոյանը խաղացել են իրար դեմ և միավոր կիսելիս Կաննա Սարգսյանը պարտվել է։ Տիտղոսի համար պայքարում է 35 երկրի 139 շախմատիստուհի։ Ազատ ոճային ըմբիշները 3 արծաթե և 3 բրոնզե մեդալ են նվաճել Բուխարեստում ավարտին մոտեցող մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությունում։ Հայաստանի հավաքականի կազմում վերջին մեդալը նվաճել է 92 կիլոգրամ քաշային Սերգեյ Սարգսյանը վճռորոշ գոտեմարտում կամային հաղթանակ տանելով Ադրբեջանի ներկայացուցչի նկատմամբ և արժանանալով բրոնզե մեդալի։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին, կհանդիպենք առայժմ։